Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ճարտարապետության են մինչև հիշողություն Մուշի հայկական շինություններու հետքերով։ Այսօր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Ինքնապաշտպանության ուժերու առաջին հրամանատար Արգատի Կարապետյանի ծննդյան 62-ամյակն է։ Հոդված նվիրված հուշարձանակետ Սամուել Կարապետյանի անմահ հիշատակին։ Սկսած են Ջաբախքի Կարտիկամ քյուղի ճանապարհի վերանորոգման աշխատանքները։ Ֆրանսիան Թուրքիային մեղադրել է Լիբիայի մեջ ագրեսիվ միջամտության համար։ Թունջելի մեջ երևցեր է Թոպաշկելեր գոչվող ակաման։ 1915 թվականի եղենակորձությամբ Մուշի մեջ հայ բնակչությունը ոչնչացավ, որ մեծ քաղաքի ճարտարապետությունն ալ անմասն չմնաց։ Կարելի է համարել, որ բարբերաբար քանթաման գործընթացը ավարտվել է 2012 թվականին Քալե թաղամասը քաղաքային բարեփոխումներու կոդի հայտարարելով։ Մի կերպ կանքուն մնացած վերջին հայկական հետքերը վերացան այս վերափոխում են ետք։ Հետևյալ լուրը հայկական գարույցներու վերափոխման հիման վրա կասկածի դակ կթնե Մուշ քաղաքի հիշողությունը։ Ձեզ կներկայացնենք Պեքիր ավջույի պատրաստած հոդվածը, նույն ամփոփությամբ կարող եք ընդերցել մեր կայքեն։ Արգադի Մուրադի Կարապետյան ծնած 1958 թվականին Ստեփանագերդի մեջ, ռազմական գործիչ Արցախյան պատերազմի մասնակից։ 1975 թվականին ավարտած է միջնակարգ դպրոցը, իսկ 1980 թվականին Երևանի անասնապուժական համալսարանը։ Այնուհետև աշխատի Արցախի մեջ որպես գլխավոր անասնապուժ։ 1975-ին մասնակցել է ազգային ազատագրական շարժմանը, իսկ 1978-ին դարձած է Քաղնի ազատագրական գազմագերբության ղեկավար։ Իթեպ անգահանդի Սան առաջին ցույցերու կազմագերպիչներ են մեկը։ 1980-1982 թվականներուն ծառայել է խորհրդային բանակի մեջ, իսկ 1984-1988 թվականներուն սպաղեցուցել է պետական պաշտոնը։ 1988-ին աշխատանքի ընդունվել է Հայաստանի Ղարաբաղ կոմիտեի մեջ, 1990-1992-ին եղել է Արցախի ինքնապաշտպանական ուժերու հրամանատար։ 1992 թվականի մարտին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ինքնապաշտպանության խորհրդի անդամեր, մասնակցել էր հայ-ադրբեջանական գրիվներուն։ 1993-1996 թվականներուն աշխատել է Հայաստանի Պաշտպանության նախարարության մեջ, 1997 թվականին ստեղծել է Ղարաբաղյան ազատամարտիկներու խորհուրդ և ընդդրվել է անոր ղեկավարը։ Հարկերի հետևորդներ, կդեղեկացնենք ձեզ, որ պատմապանասիրական հանդեսին հրադարակվել է ՀՀ ու հիմնադրամի աշխատագիծ Հասմիկ Հովանիսյանի հոդվածը նվիրված հուշարձանակետ Սամուել Կարապետյանի անմահ հիշատակին։ Ստորև կներկայացնենք հոդվածեն մեկ հատված։ Սամուել Կարապետյան. Իմ սարուցորից ցերք չեմ քաշելու, նրանց համար եմ կյանքս մաշելու։ Համո Սահյան. Գան մեծություններ, որոնք երբ կողքիդ կգտնվին և նվիրումով լուր ու անցային, առանց տմկահարելու կշարունակեն իրենց գործունեությունը։ Դեսակ մ այնքան հանքիստ, այնքան ապահով կսկաս, չէ որ անոնք գան Գաբրին և Գարարին, և երբ անոնք օրմը հանգարց կհերանան, նոր կսկաս այն ձանր անդառնալի և անչափելի կորուստը, թիկունքիդ խորանդունդը, որն այլևս չի լեցվիր։ Նոր կսկաս, թե անոնց հերանալով գքունա զրկվիս նաև տուն, իսկ շուրջը դատարկություն է։ Սամուել Կարապետյանը այդ մեծություններն էր։ Նույնը ամբողջությամբ հասանելի է մեր կայքեչեն։ Սկսել են Փավրյա Կարտիկամ Աբուլ 535 մետր երկարությամբ ճանապարհի վերանորոգման աշխատանքները։ Ճանապարհի հիմնական մասը վերանորոգվել էր 2019 թվականին։ Այս տարի Փավրյա Կարտիկամ Աբուլ ճանապարհի մնացած հատվածը ասֆալտապատելու համար մունիցիպալիտետը հատկացուցել է 434,630 լարի։ Ճանապարհը այս փուլին կհարթեցվի քրեյտերով և կկառուցվին փորվածքներ։ Ֆրանսիան Թուրքիային մեղադրել է Լիբիայի մեջ ագրեսիվ միջամտության և զենքի մատակարարման ըմբարկոյի խախտման։ Ֆրանսիացի բարձրաստիճան Պաշտոնյան հայտարարել է, որ Ֆրանսիան կմտահոգի Թուրքիայի համար միջամտությունը, 7 թուրքական նավերու դեղակայումը Լիբիական ափերու մոտ և զենքի մատակարարման ըմբարկոյի խախտումը, գրել է Աշշար Ալ-Աուսաթը։ Անոր խոսքով Ֆրանսիան չի կաշվիր մեկ կողմ, եթե Թուրքերը շարունակեն անընդունելի բահվածքն ու ՆԱՏՕ-ի շահագործումը։ Ան նաև նշել է, որ նախագահ Էմանուել Մակրոն այս շաբաթ այդ հարցով բանակցություններ վարել է Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփի հետ, և մոտ ժամանակներս կարծիքներ կփոխանակի ՆԱՏՕ-ի գործընկերներու հետ։ Անցած շաբաթ թուրքական ռազմանավի Եվրամիության նոր ռազմաձովային առաքելության թույլ չէ տված ստուգել Լիբիայի ափերու մոտ տեղակայված Փերնանավը։ Թոպաշկելեր գոչվող մուղիսը, որը ընդհանրապես կփնակվի անապատային և կիսաանապատային միջավայրերու մեջ և ոչնչացման վտանգի տակ լալու պատճառով կգտնվի պաշտպանության տակ, երևցեր Արևմտյան Հայաստանի Թունջելի քաղաքին մեջ,
իր բնության բոշատրություն գրավելով եւ շատ վայրի կենդանիներ հյուրընկալելով, Արևմտյան Հայաստանի Թունջելի նահանգն ունի նաեւ բազմաթիվ կենդանատեսակներ, որոնք կգտնվին ոչնչացման վտանգի տակ։ Քաղաքին մեջ, որտեղ նախկին ժամանակ բազմիցս երևցեր են բազմաթիվ վայրի կենդանիներ, ինչպիսին են լուսանը, վայրի այծը, անգղը, վակներու օձը, հայտնվել է նաև թոփ պաշկելերը, որը մինչև այժմ գտնագեր միայն Իկտիրի եւ Աղրեի մեջ։ Առաջին անգամ տարածքին հայտնված կենդանին դեսանգարեր եւ լուսանգարեր է մեղվապույծ այհան թողանը, իսկ բացի այդ նույն տարածքին սկսեր են օձեր հայտնվել։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք քեղարդ երգեցիկ խումբ Գոմիդաս դեր ողորմի ստեղծագործությունը։ Սալովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։